Բարև ձեզ, Շանթի եթերում լրատվության ժամը այսօր նոյեմբերի 14-ն է, օրը շաբաթ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են պատերազմում զոհված զինծառայողների ընտանիքների և հաշմանդամություն ստացած անձանց սոցիալական երաշխիքների ապահովման հետ կապված հարցեր։ Մեր առաջիկա գործունեության կարևոր ուղություններից մեկը պետք է դառնա պատերազմի ընթացքում զոհված զինծառայողների ընտանիքների սոցիալական երաշխիքների հարցը, նաև հաշմանդամություն ստացած զինծառայողների սոցիալական երաշխիքների հարցը, և այսօր մենք հավաքվել ենք նախ քննարկելու զինծառայողների ապահովագրության հիմնադրամի շուրջ ստեղծված իրավիճակը նախ, այսինքն տեսնելու, թե ինչ ունենք, ինչ իրավիճակ ունենք և ինչ անելիքներ կան, որպեսզի կարողանանք հիմնադրամի լիարժեք գործունեությունը ապահովել և էլ ինչ լրացուցիչ գործիքներ ունենք, որպեսզի կարողանանք ավելի կայուն և համապարփակ դարձնել այդ հիմնադրամի գործունեության հետ կապված հարցերը։ Այնուհետև ներկայացվել են զինծառայողների ապահովագրության հիմնադրամի շրջանակներում սոցիալական երաշխիքների ապահովման ուղղությամբ իրականացվող աշխատանքները, միանվագ և ամենամսյա վճարների մեխանիզմները, հիմնադրամի միջոցների ընդլայնման ուղղությամբ նախատեսվող միջոցառումները։ Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկ Ակարշամյանը ներկայացրել է տեղեկատվություն. «Մենք ենք մեր սահմանները խորագրով դրամահավաքի շրջանակում ստացված միջոցների, դրանց օգտագործման ուղղությունների և նպատակների մասին»։ Անդրադարձ է կատարվել նաև Արցախի մեր հայրենակիցների սոցիալական աջակցության ծրագրերի և միջոցառումների իրականացման ուղղությամբ աշխատանքների ընթացքին։ Կառավարության ղեկավարը պատասխանատուներին տվել է հանձնարարականներ այս աշխատանքները առավելագույնս կազմակերպված, նպատակային և հասցեական իրականացնելու համար։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպում է ունեցել տեխնոլոգիական ոլորտի մի շարք ընկերությունների ղեկավարների հետ։ Հանդիպման մասնակիցները նախագահին հարցեր են ուղղել երկրում ստեղծված իրավիճակի, Արցախի հետագա ճակատագրի, Ղարաբաղյան հակամարտության կարգավորման վերաբերյալ ստորագրված երկկողմ փաստաթղթի մասին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպում է ունեցել Պաշտպանության և Արտաքին գործերի նախարարներ Դավիթ Տոնոյանի և Զորաբ Ցականյանի, ինչպես նաև զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանի և զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ գլխավոր վարչության պետ, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ Կարեն Աբրահամյանի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը և առաջիկա անելիքները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում դարձյալ անդրադարձել է երկկողմ փաստաթղթի ստորագրմանը։ Նա նշել է, որ այդ ամենը տեղի է ունեցել մարտական գործողությունների օպերատիվ կառավարման դրամաբանության մեջ։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, ստորագրված փաստաթուղթը ոչ միայն տարածքներ հանձնելու, այլ նաև դրանց մի մասը պահպանելուն է միտված։ Վարչապետն ասել է, որ ստեղծվել էր մի իրավիճակ, որում ռազմական գնահատականներով կանխատեսելի և անխուսափելի կորուստներ պետք է տեղի ունենային, և արձանագրվել է այդ ամենը, որպեսզի խնայվի 20-ից 30 000 զինվորի կյանք։ Նիկոլ Փաշինյանի խոսքերով կարևոր է, որ Արցախի հայերը վերադառնան իրենց տներն ապրելու, քանի որ պայքարը չի ավարտվել այդ փաստաթղթի ստորագրմամբ։ Վարչապետը ընդգծել է, որ ցավոք հարցը դեռ լուծված չէ և հարկավոր է շարունակել պայքարել Արցախի և նրա ժողովրդի իրավունքների համար։ Անդրադառնալով ռուս խաղաղապահների գործունեությանը, Նիկոլ Փաշինյանը նշել է, որ խաղաղապահների ներկայությունը տարածաշրջանում դառնում է ամենակարևոր գործոններից մեկը և այն երաշխիքը, որ կապահովի բնակիչների անվտանգ կեցության հարցը։ Վարչապետը անդրադարձել է նաև ստեղծված իրավիճակից դուրս գալու գործնական քայլերին և քաղաքական ճգնաժամը հաղթահարելու ուղիներին։ Ես նախ ասեմ, որ իսկապես մենք բոլոր շատ ծանր ժամանակներ ենք ապրում, և այդ ծանր ժամանակները սա մեր բեռն է, անկախ նրանից, ով ինչ դերակատարում է ունեցել այս պատմության մեջ, սա մեր բեռն է, և մենք պետք է այդ բեռը ազգովի կրենք, բայց մյուս կողմից էլ մենք պետք է մտածենք մեր ապագայի մասին, որովհետև շատ կարևոր է, որ այս փուլում մենք մեր ապագայի տեսլականը տեսնենք, Լեռնային Ղարաբաղի ապագայի տեսլականը տեսնենք։ Մենք այսօր շատ հստակ ուղերձներ պիտի հղենք,
որ Լեռնային Ղարաբաղի հայությունը պետք է հայերը պետք է վերադառնան իրենց տները ապրելու, որովհետև Ղարաբաղի համար պայքարը չի ավարտվել սրանով. Շատ լավ կլիներ, որ սրան, ոչ թե սրանով, այլ Ղարաբաղի հարցը վերջնական կարգավորում ստանար, բայց ցավոք Ղարաբաղի հարցը վերջնական կարգավորում չի ստացել։ Հիմա հաջորդ հարցը հետևյալն է. Մենք շարունակում ենք պայքարել Ղարաբաղի և նրա ժողովրդի իրավունքի համար։ Այստեղ ինձ համար միանշանակ է պատասխանը, այո։ Ինչ պետք է անել դրա համար այս պահին առաջին հերթին։ Առաջին հերթին Արցախի մեր հայրենակիցները պետք է գնան և ապրեն, սկսեն ապրել իրենց տներում։ Ինչպես? Այն հատվածը, որը գտնվում է ճանապարհները, ֆինանսները, ենթակառուցվածքները, հոգեբանությունը, հենց այսօր նաև կառավարությունում նիստ ունենք այդ հարցերը քննարկելու համար, որովհետև ակնհայտ է, որ այդ ավերածությունները պետք է վերականգնվեն, ենթակառուցվածքները պետք է վերականգնվեն, պետք է ներդրումներ արվեն, պետք է ստեղծվի բնական միջավայր ստեղծագործ և խաղաղ կյանքի համար, հիմա կան խաղապահներ, որոնք Լեռնային Ղարաբաղի առնվազն մի հատվածի հայության անվտանգությունը ապահովում են, այն մյուս հատվածի մեր հայրենակիցների վերադառնալու իրավունքը արձանագրված է, մենք հիմա պիտի աշխատենք դրա վրա, այդ իրավունքը իրագործելու և արժանապատվությունը նրանց և անվտանգությունը իրենց տներում ապահովելու համար, ճանապարհը Լաչինի միջանցքով աշխատելու է, այսինքն Հայաստանի և Ղարաբաղի միջև կապի պրոբլեմ չի լինելու, ճանապարհային կապի պրոբլեմ, մարդիկ կարողանալու են ռուս խաղապահների կողմից ապահովող այդ միջանցքով սովորականի նման գնալ և գալ, այսինքն Արցախի առնվազն այն հատվածը, որը գտնվում է Արցախի իշխանությունների վերահսկողության ներքո, այնտեղ բնականոն կյանքը պետք է վերականգնվի օր առաջ, հնարավորինս շուտ։ Բայց գիտեք, մարդիկ վախեցած են, մարդիկ անորոշության մեջ են, մենք տեսեք, հավատացինք այդ գաղափարին, 30 տարի մենք գնացինք, սարքեցինք, ներդրեցինք և 40 օրում կորցրեցինք այդ ամեն ինչը։ Ինչպես ընդեղ ներդրումները կանեն, ինչպես… Առաջին հերթին ընդեղ… Եկեք մարդկային ասնենք, հա, մարդը իր ընտանիքի երեխեքը, հիմա ոնց վեստի է հետ տանի, շրջապատված ադրբեջանցիներով, այս ընկճված վիճակով, ինչ երաշխիք նա, ինչ ապագա պետք է տեսնի այդեղ։ Հենց դրա համար խաղապահների ներկայությունը տարածաշրջանում դառնում է ամենակարևոր գործոններից մեկը, որոնք երաշխիքն են, որ առնվազն իրենց ներկայությամբ կամ պատերազմ չի սկսվի կամ համենայն դեպս ծավալ չի ստանա։ Եվ խաղապահների ներկայության իմաստը այդ մարդկանց կեցության անվտանգությունը ապահովելն է։ Սա է այն միջավայրը, որում պետք է վերածնվի Արցախը։ Եվ մենք ասում ենք, ով ներդրում կանի։ Առաջին հերթին պետք է մտածել այնտեղ պետական ներդրումներ անելու մասին։ Պետք է մարդկանց աջակցել, որպեսզի նրանք իրենց տները վերականգնեն։ Իրենց ապրելու միջավայրը վերականգնվի։ Միևնույն ժամանակ ունենալով ազատ հաղորդակցություն Հայաստանի Հանրապետության Երևանի հետ։ Ինչ վերաբերվում է հարցի մնացած հատվածին, այս փուլում ամենակարևոր խնդիրը ներքին կայունությունը և անվտանգությունը ապահովելն է, որից հետո ամբողջական կայուն իրավիճակում, ինչպես ես արդեն առիթ եմ ունեցել ասելու, առաջին հերթին պետք է երաշխավորել Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի
իշխանության անձեռնմխելիությունը ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ, որ քաղաքական խնդիրը հետևյալն է, որ մենք պետք է Հայաստանում քաղաքական միջավայրը պահենք այնպիսին, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները վստահ լինեն, որ իրենց է միանշանակորեն և աներգբա պատկանում իշխանություն ձևավորելու իրավունքը։ Այսօրվա մեր առաջին խնդիրը կայունությունն է, ահա այսպիսի պայմաններում, որովհետև կայունություն կարող է լինել ամենատարբեր պայմաններում։ Եվ դրանից հետո արդեն կարող ենք խոսել մնացածի մասին։ Շարունակվում է Արցախի տարածքում ռուսական խաղաղապահ ուժերի տեղակայումը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ մի 8 և մի 24 ուղղաթիռները ուղեկցել են դեպի Լեռնային Ղարաբաղ ուղևորվող խաղաղապահներին տեղափոխող ավտոշարասյունը։ Հայտնի է, որ հակամարտության գոտում ուղղաթիռները վերահսկում են կրակի դադարեցման ռեժիմը, ինչպես նաև ստուգում են նյութատեխնիկական ունեցվածքի և անձնակազմի տեղափոխման գործընթացը։ Ավելի վաղ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հայտնել էր, որ ռազմական տրանսպորտային ավիացիան 3 օրվա ընթացքում Լեռնային Ղարաբաղ է տեղափոխել 1103 զինծառայող և 168 միավոր տեխնիկա։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Իգոր Կոնաշենկովը ներկայացրել է խաղաղապահ զորքերի տեղակայման մասին տվյալները այս պահի դրությամբ։ Նա ասել է, որ 2020 թվականի հոկտեմբերի 10-ից Լեռնային Ղարաբաղի տարածքում շարունակվում են ծավալվել ռուս խաղաղապահ ուժերը։ Նոյեմբերի 14-ին շրջանում խաղաղապահ օպերացիաների անցկացման արդյունքում կողմերի շփման գծում տեղադրվել է 12 դիտորդական դիրք։ Ռազմական ոստիկանությունը սկսել է շրջայցերը հայ-ադրբեջանական շփման գծի երկայնքով։ Կոնաշենկովի ճեպազրույցի մանրամասները կներկայացնենք մեր հաջորդ թողարկմանը։ Համացանցում լուսանկարներ են հայտնվել, որոնք ապացուցում են, որ թուրքերը Շուշիում արդեն սկսել են վանդալիզմով զբաղվել և պղծել հայկական հոգևոր մշակութային արժեքները։ Լուսանկարներից մեկում մասնավորապես պատկերված է Շուշիի Ղազանչեցոց տաճարի պատերին արված թուրքերեն գրառումները։ Աշխարհահռչակ հեռուստա Աստղ Քիմ Կարդաշյանը Instagram-ի իր էջում տեսանյութ է հրապարակել դադիվանքից, բարձրաձայնելով սեփական տնից տեղահանված արցախցիների մասին։ Ոչ միայն Արցախի հայրը, այլև ողջ մարդկությունն է մեծ կորուստ կրել, սա հրաժեշտ է այս պահին։ Եթե դուք տխուր եք, ապա պատկերացրեք, թե նրանք ինչ են զգում։ Իրենց նախնիների տնից տեղահանված է 120,000 մարդ, որովհետև Թուրքիան հասավ իր ուզածին։ Տեսանյութին կից գրել է Կարդաշյանը։ Աստղը նաև գրել է, որ դադիվանքի հոգեվոր հովիվ հրաժարվել է լքել իր եկեղեցին։ Նա օգտագործել է «Ճանաչեք Արցախը», «Կանգնեցրեք Էրդողանին», «Կանգնեցրեք Ալիևին», «Խաղաղություն հայերի համար» հեշթեգերը։ Անցած գիշեր 85 տարեկանում մահացել է ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, կինոդերասան, բեմադրիչ Արմեն Ջիգարխանյանը։ Նրա մուտքը թատրոն 1967 թվականին էր, երբ Անատոլի Էֆրոսը դերասանին հրավիրեց Մոսկվայի Լենինյան Կոմսոմոլի անվան թատրոն։ 2 տարի անց 1969 թվականին Ջիգարխանյանը սկսեց խաղալ Անդրեյ Գոնչարովի մոտ Մոսկվայի Մայակովսկու անվան թատրոնում, իսկ կինոյում Ջիգարխանյանը հայտնի դարձավ Ֆրոնզե Դովլաթյանի «Բարև ես եմ» ֆիլմից հետո։ Մոտ 250 դեր է խաղացել Ջիգարխանյանը կատագերգական, արկածային, երաժշտական ֆիլմերում ու դրամաներում։ Նրա անունը գրվել է Գինեսի ռեկորդների գրքում որպես ամենաշատ նկարահանվող ռուսական դերասան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական ուղերձ է հղել անվանի դերասան, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Արմեն Ջիգարխանյանի մահվանկապակցությամբ, որում ասվում է. Արմեն Ջիգարխանյանը մեծ սեր և ժողովրդականություն է վայելում ոչ միայն հայ, այլև այլ ժողովրդների շրջանում, ու մենք հպարտ ենք նրա նման հայրենակից ունենալու համար։ Կիսում եմ վարպետի ընտանիքի, գործընկերների, երկրպագուների և բոլորի վիշտ այս մեծ կորստի պահին։ Արմեն Ջիգարխանյանի մահվանկապակցությամբ ցավակցական հեռագիր է հղել նաև նախագահ Արմեն Սարգսյանը։ Հայրենի տուն վերադարձի հույսերն ու սպասումները բազմաթիվ արցախցի ընտանիքների համար կորան։
Պատերազմի առաջին իսկ օրվանից ու 44 օր շարունակ օր ու գիշեր տարհանված ընտանիքները սպասում էին տուն վերադարձի օրվան։ Գուցե ժամանակը գա ու շատերի համար այն իրականություն դառնա, բայց այժմ ու այս պահին արցախցիները այլ բնակավայրերում ու բոլորովին այլ միջավայրում ապրելու իրավիճակն են հաղթահարելու։ Հադրուցի Անուշ Անդրեյանը իր 6 երեխաների հետ դեռ կմնա Գյումրիում։ Իր մեծ տունն ու այգին այստեղ փոխարինել է ընդամենը 1 սենյակով։ Աշխատանք է գտել, որով կփորձի հոգալ 6 երեխաների կարիքները։ Այս մեր նոր բնակարանն է։ Ոչ, նորմալ է, յոլ այդ կնում, մեր տան նման չէ, բայց դեր ոչ լավ։ 33-ամյա Հադրութի Անուշը 6 երեխաների հետ հրետանակությունների տակ մի կերպ դուրս է եկել Հադրութից, հասել Գորիս, իսկ երկու շաբաթ անց նրանց տեղափոխել են Գյումրի։ Հադրութի 6 երեխաների համար մեծ տունն ու այգին փոխարինվել է մի փոքրիկ սենյակով, որը և հյուրասենյակ է, և խաղասենյակ, և ննջարան։ Աղջիկներս են քնում, սերքում աղջիկներս են քնում, դեռ երկու տղերս են քնում, մի տղաս ընդեղ է քնում, ես եմ քնում։ Բայց Հադրութի տանը 6 երեխաներն ունեին իրենց առանձին սենյակները։ Հայրենի տուն վերադարձն արդեն անիրական է Անուշենց համար։ Եկած օրվանից 3 փոքրիկ երեխաները հաճախում են մանկապարտեզ, իսկ դպրոցականները տարբեր խմպակների պարապմունքների են գնում։ Հարմարվել այս պայմաններին վերադարձի հույսը կորցրած մոր ու երեխաների համար անչափ դժվար է։ Իրենց տունն են ուզում, իրենց տանն են կարոտում։ Պետությունն էր տվել այդ տունը որպես բազմազավակ։ Թողեք եկենք։ Անուշին ու երեխաներին տեսնելու էին եկել այստեղ բնակվող բարեկամները։ Նրա համար Շիրակի մարզում էլ հարազատ բնակավայր կա։ Արմատներով Վարամաբերդ գյուղից է, բայց մեծացել է Հադրութում։ Տեղի հարազատների ջերմությունն ու հոգացությունը Անուշի համար այսօրենին ամեն ինչ արժի։ Հիմա հարմարվել է տեղի միջավայրին, քանի դեռ հետ վերադառնալու կամ այլ տեղ ապրելու հարցերը անորոշ են։ Անուշը Գյումրիում արդեն աշխատանք է գտել, ժենգյալով հաց թխելով ընտանիքի հոգսն է թեթևացնում։ Մենք մեր սեփական աշխատանք ունենանք, որտեղ էլ ապրենք, մեր սեփականությունը ունենք։ Ճիշտ է, իրանք լավ նայում են ամեն ինչով, բայց դե որ քոնը տալում ավելի լավ է։ Ջեբրայելի զորամասերից մեկում նոր էր աշխատանքի անցել, զինվորների համար համեղ կերակուրներ էր պատրաստում, բայց պատերազմի հետևանքով կորցրեց աշխատանքը, կորցրեց տունն ու տեղը, ապրուստն ու ունեցվածքը։ Ժենգյալով հացի պատրաստման գաղտնիկը Անուշից, իսկ Արևելյան խոհանոցինը Գյումրիում սիրիական ուտեստներով հայտնի սրճարանի խոհարարներից։ Ասում է, դեռ չգիտի, թե 6 երեխաների հետ ինչքան կմնա Գյումրիում, բայց հաստատ աշխատելուց չի հրաժարվում։ Աշխատում եմ արդեն 2 շաբաթա, սովորում եմ իրանց հետ, իրանք սովորեցում են ինձ նամաճոտ խելը, ծածկ խելը, նոր սովորեցում են, որ այս ժենգյալով հացը չլինի, կարան աշխատանքից տալ։ Անուշին օգնում է 15 տարեկան որդին Մխիթարը, ինքն էլ մատուցող է աշխատում, փորձում է հաղթահարել անցած դժվարությունները, ժպիտով սպասարկել մարդկանց։ Մայրիկս ասաց, որ գործի եմ ընդունվել, ես ասեցի, կողքիդ գործ կա, ես եկամ ընդունվեմ հետդ, քեզ օգնեմ, ասաց, ուզում ես, կարաս աշխատես, ասեցի, հա, այդպես ընդունվեցինք։ Մխիթարի հայրը պայմանագրային զինծառայող է, պատերազմի առաջին օրերից դիրքերից չի իջել, 2 ամիս է չի տեսել հորը, ինքն էլ էր ուզում մնալ գյուղում հայրիկի հետ, բայց թույլ չտվեցին։ Մինչև հիմա ու գուցե շատ երկար չի մոռանա, թե ինչպես են գյուղից մի կերպ դուրս եկել։ Համագյուղացիներից մեկի օգնությամբ հասել անտառ, որտեղ վառելիքը վերջացել է ու ստիպված են եղել ոտքով տասնյակ կիլոմետրեր հաղթահարելով հասնել անվտանգ տարածք։ Մխիթարը մարզիկ է, իր մարզաձևում հաջողություններ է ունեցել, բայց երբեք չի փոխի զինվորական կրթություն ստանալու իր որոշումը։ Մենք բոլորս պետք է այդ տղամարդիկ դառնան զինվոր և գնան իր երկիրը պաշտպանեն։ Հադրութի Անուշն ու իր 6 զավակները իրենց տուն ու գյուղ վերադառնալու հույսը էլի չեն կորցնում։ Ընտանիքի հայրը դեռ հայրենի Արցախի սահմաններին է, Գյումրիում սպասում են նրա վերադարձին։ Ընտանիքի 16 տարիների ստեղծածը մնաց Հադրութում։ Ալեքսան Սարգսյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։
Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1472 նոր դեպք, առողջացել է 1989 մարդ, արձանագրվել է մահվան 41 դեպք, նախորդ օրն արձանագրվել է մահվան 8 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 448 է, կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր դեպքերի թիվը 115855 է, որոնցից 74105 առողջացած, 1738-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 39564 հիվանդ։ Այժմ այսքանը, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում։